Բարևձ ձեզ, հարգելի հեռուստատեսի տողներ, եթերում առողջություն հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր անդրադառնում ենք մի փոքրիկ օրիորդիկի հիվանդության պատմությանը, որը կարող է ճակատագրական անդրադարձ ունենալ նրա ամբողջ կյանքի համար։ Բանն այն է, որ արդեն այսօր այս փոքրիկը ունի օգնության կարիք։ Չէ՞ որ այս հիվանդությունը պատողացում է ոչ միայն առողջական ցուցանիշները, այլև նաև խաթարում է արտաքին տվյալները, ինչպես նաև որպես հետևանք այս ամենը անդրադառնում է հոգեկան առողջության վրա։ Նրա հիվանդության անվանումը իդիոպաթիկ սկոլիոզն է, մեկ այլ առավել ժամանակակից տարբերակով այն կոչվում է նաև չարորակ սկոլիոզ։ Բայց անկախ անվանումներից պետք չէ շփոթել սրանք չարորակ ուռուցքային ախտերի հետ կամ սկոլիոզիկ փոփոխությունների, չէ՞ որ վերջիններս գրեթե համատարած են մեր բնակչության մոտ։ Իսկ թե ինչու կիմանաք, եթե շարունակեք դիտել առողջության հաղորդաշարը։ Այս պատմության հերոսուհին 12 ամյա Լուսինե Գասպարյանն է։ Ընտանիքի երեխաները ինքնու եղբայրն են։ Եղբոր չարաբաստիկ հիվանդության պատճառով մայրը աշխատանքից հեռացել է։ Եկամուտ բերողը միայն հայրն է, ով ծայրաստիճան մեծ դժվարություններով է հոգում ընտանական հոգսերը։ Նրանց ամբողջ ունեցվածքը վաճառվել է երեխաների մեկը մյուսին հաջորդող կյանքի համար պայքար պահանջող հիվանդությունների պատճառով։ Ինչ վերաբերում է մեր հերոսուհուն, ապա իր շրջապատում աչքի է ընկնում բացառապես դրական հատկանիշներով՝ պարտաճանաչությամբ, առաջադիմությամբ, պարկեշտությամբ։ Նա բարի է, իր տարիքի համար անսովոր խորը մտածողություն ունի, որը հավանաբար ոչ այնքան հեշտ կյանքի արդյունքն է։ Արդեն այս տարիքում ապրելով ընտանեկան բազմաթիվ գրեթե անլուծելի խնդիրների ու հոգսերի միջավայրում, այս փոքրիկ աղջինակը չի կորցնում իր մեջ մարդկային կարևոր հատկանիշներ, որոնցից ցավոք զուրկ են շատ ու շատ հասուն և ազդեցիկ մարդիկ։ Նույնիսկ արդեն ունի երազանք սովորել նկարչական դպրոցում և դառնալ դիզայներ։ Իդեպ նրա բազմաթիվ նկարները մեր նկարահանող խմբով, որի կազմում կային նաև նկարիչներ, հետագայում հնարավորություն ունեցանք տեսնել և համոզված ենք, որ նա կլինի ցանկացած նկարչական դպրոցի ամենաօրինակելի և հաջողակ սանը։ Բայց ինչպես կլուծվի նրա առողջական խնդիրը միջև այդ, ինչ է սպասում մեր հերոսուհուն կյանքում և ինչ են նա ու ընտանիքի անդամները մտածում կյանքի ու առողջության մասին այսքան պրոբլեմների պարագայում։ Առողջությունն ապրելով կյանքն ենք հասկանում, ծնողի համար երեխա ապրելով հասկանում ես երեխա, որ հասնի իր նպատակներին, իսկ առանց առողջության դժվար հասնել նպատակներին։ Ինչ էլ որ լինի, եթե առողջություն չկա… Լուսինե Գասպարյան, 12 տարեկան, ունի կրծքագոտկային հատվածի 3-րդ աստիճանի սկոլիոզ հիվանդություն, անցնում է հատուկ կորսետային բուժում, զուգակցված բուժական վարժանքների և մերսումների հետ։ Չգիտեմ, ինձ բացատրեմ, դա ամենակարևոր բանը ես թվում այդ է, դե որոշ վնասակար սովորույթներից հետ մնալ, մաքուրոթին երկար լինել այդ վարժությունները, ստուգումների կգնա այդ տարին մեկ անգամ, որ գնում են անպայման։ Ինձ թվում է այդ ամեն ինչ որ լինի, նորմալ սնունդ, որը իմ մոտ չկա։ Առաջ չէի մտածում, բայց հիմա արդեն ուտեմ, վարժություններ անում եմ, մաքուրոթն էլ հիմա ճիշտ ասած ցավոք սրտի չկա, բայց ամեն կերպ կաշխատեմ, որ լինի։ Հետևելով առողջ ապրելակերպին, նկատի ունենալով առողջ սնունդ, օրգանիկ սնունդ գործածել հնարավորության սահմաններում, դե մաքուրոթն ու ֆիզկուլտուրան ընդհանրապես սպորտը նպաստում են առողջությանը, շարժման մեջ լինելը, ավելի ինտենսիվ կյանքով ապրելը նպաստում է առողջությանը։ Բարի եմ գնացել, լատինո ժողովրդական մեկ է դասական, հայտնաբերելուց հետո հենց ողնաշարի համար լողի բժիշկները ասում են շատ տարբեր պատճառներ կան, կոնկրետ ես չգիտեմ, երևի աճի որ շուտ են բողոքացել, ես չէի նկատի, ուղղակի մաման էր ասել, ես չեմ զգացել։ Երբ մենք արդեն բախվեցինք այն խնդրի հետ, որ ֆիզիոթերապիա պետք է լինի, կինեզոթերապիա, այլ ավելի կոնկրետ ճշգրիտ, ու միայն գնային առումով, ինչքան էլ ես չգիտեմ, միջին խավի մարդը հնարավորություն չունի, ուղղակի մնում է երազանք, անկատար երազանք, կոնկրետ մեր դեպքում ասում են, որ չպետք է ընդհատվի, եթե ընդհատվի, այդ նշանակում է նորից գալու ենք զրո կետին ու նորից այդքանը սկսենք միջև հասնենք։ Մի երիտասարդ ջահել փոքրիկ օրիորդիկի ճակատագիր է կերտվում, իհարկե դեպի լավը։
Լուսինեի ծնողները առաջին անգամ այս հատուկ բուժման կուրսը սկսել են սեփական հնարավորություններով, ապա ընդմիջել են ֆինանսական ռեսուրսների անբավարարության պատճառով։ Այնուհետև աջակցություն են ստացել Քեսեթ հասարակական գազմակերպությունից, բայց այդ հնարավորությունը ևս անսահմանափակ չէր, իսկ երեխայի մոտ դրական փոփոխությունները դեռ նոր էին զարգանում։ Վերջապես հենց այդ գազմակերպությունը դիմեց առողջություն հաղորդաշարի օգնությանը, որն էլ հետագայում պարզեց, որ ի պատիվ երեխայով զբաղվող բժշկական կենտրոնի տնօրինությանը բժիշկները շարունակում են նրան օգնել սեփական հնարավորություններով։ Իսկապես ազգագյուտ երևույթ է, որ բժշկական կենտրոնը մեր իրականությունում իր վրա է վերցրել փոքրիկի հետ կապված ծախսերը, այն էլ այն հանգամանքում, որ այդ կենտրոնը մասնավոր է։ Իդեպ, մեր ճշգրտումները հետագայում պարզեցին, որ այս կենտրոնը մասնագիտական խավերում առանձնանում է իր բարեխիղճ և պրոֆեսիոնալ աշխատանքով։ Սակայն միջև կենտրոնի բժիշկների հետ ձեզ ծանոթացնելը ցանկանում ենք ևս մեկ անգամ խոսել Լուսինեի հետ արդեն եթերի համար։ Այսուհանդերձ պետք է հենց սկզբից նշեմ, որ փոքրիկը ամենևին էլ հակված չէր խոսել իր խնդիրների մասին։ Երբ մեծանամ, ուզում եմ դիզայներ դառնամ, շատ եմ սիրում, նկարներ հիմա էլ նկարում եմ, նաև հաղորդավորուհի էի ուզում դառնամ։ Շատ լավ է։ Չգիտեմ, ոնց կլինի, բայց կցանկանայի։ Կարծում ես ինչը կարող է կյանքում խանգարել քեզ։ Ծուլությունը, բայց թվում է այդ իմ համար չի։ Ինչպես ես վերաբերվում, երբ տեսնում ես, որ շրջապատում կան մարդիկ, ովքեր ինչ-որ հարցում օգնության կարիք ունեն, ուղղուցե հոգեբանական, ուղղուցե առողջական հարցերի լուծման։ Եթե կարողանամ, անպայման իմ հնարավորությունների չափով կօգնեմ։ Իսկ ինչը կդրթի։ Օգնել մարդուն նպատակին հասնելը, թե ուղղակի քո խղճի համար անում ես։ Չէ, երևի երկուսն է։ Ես թվում է բոլորն ունեն օգնության կարիք, ամեն մեկը տարբեր չափերի, ու եթե ես կարողանամ, անպայման որոշ բաներ կանեմ։ Ինչպես ես վերաբերվում բժիշկներին։ Վատ, իհարկե բոլորն նորմալ մարդիկ են, մարդ որպես, բայց որպես բժիշկ այդ մասնագիտությունը չեմ ունենում։ Դու չես ցանկանա դառնալ ոչինչ։ Չէ։ Իսկ եղել է անցյալում փորձ, ասենք մեկ անգամ այդ բժիշկին, որից հետո դու հիասթափություն ես ապրել։ Այցեր եղել եմ, բայց չէ, ես արդեն ոչ պատրաստված եմ, գիտեի ոնց է լինելը։ Հիասթափություն չեմ ապրել, ուղղակի մանկուց չեմ սիրել, ոչ էլ ցանկացել եմ։ Ինչպես ես վերաբերում, եթե առաջիկայում մենք գնանք բժշկի միասին։ Լավ, եթե անհրաժեշտ է, ամեն է։ Շատ լավ։ Մեր փոքրիկ հերոսուհին, ինչպես եւ ցանկացած դեռահաս ուներ անհավանական թվացող երազանք՝ կյանքում գոնե մեկ անգամ հանդիպել իր ամենասիրած երգչին՝ իր կուրքին։ Արդեն այդ պահին մենք որոշել ենք իրականություն դարձնել նրա գոնե այս ցանկությունն ու երազանքը։ Այսուհանդերձ թերևս երրորդ կողմի համաձայնությունը անհրաժեշտ է, ուստի պահանջվում է ժամանակ։ Մինչև այդ, մենք ցանկանում ենք խոսել նրան պատահած առողջական խնդրի մասին։ Այս փոքրիկի մոտ փաստորեն անհայտական սկոլիոզ է, որը իրենից ներկայացնում է ողնաշարի դիրքի շեղում բնականոնից։ Բանն այն է, որ այս հիվանդությունը ունի տարբեր աստիճաններ և իհարկե տեսակներ։ Սակայն ամենաբարձրթողի դեպքերում հնարավոր է ոչ միայն հաշմանդամություն կապված ողնաշարի ծռումների հետ, այլ նաև հենց այդ պատճառով են զարգանում ներքին օրգանների խորոշների փոփոխություններ, դրանք փոքրանում և դեֆորմացիայի են ենթարկվում։ Արդյունքում այդտեղ գտնվող օրգանները մշտապես գտնվում են ճնշման ազդեցության տակ, որի արդյունքում էլ զարգանում են դրանց ֆունկցիայի մասնակի կամ ամբողջական կորուստ։ Ինչպես հասկանում եք, սա բավականին լուրջ մասնագիտական մոտեցում պահանջող հիվանդագրի երևույթ է։ Թեև մեր բնակիչները ըստ մեր հարցումների պարզվում է, որ 90% դեպքերում նշում են ողնաշարի սլացիկության հետ կապված խնդիրներ, այսուհանդերձ ամենևին էլ չեն պատրաստվում շղթել այդ բոլոր կասկածները մասնագիտական հետազոտություններով, որն էլ կձերբազատի բազմաթիվ խնդիրներից։ Որքան էլ որ մեր հերոսուհին ձգտում էր թաքցնել իր իրական վերաբերմունքը հիվանդության և մեր նկարանումների հանդեպ, այսուհանդերձ նրա ընկճվածությունը մատնում էին պարփակվածությունն ու լարվածությունը։ Այսուհանդերձ մայրը այնքան երախտապարտ էր բժիշկներին ցուցաբերված օգնության համար, որ ցանկանում էր գոնե մեր օգնությամբ նրանց շնորհակալություն հայտնել։ Բայց բժշկական կենտրոնը անմիջապես չէ, որ համաձայնեց մեր նկարահանմանը, և միայն այն պարագայում, եթե խոսենք բացառապես բժշկական խնդրի մասին։
մեր մասնակցին ոգևորելու, ավելի վառ գույներով ողողված կյանքի նկատմամբ հույսն ամրապնդելու և պայքարելու համար ուշ հաղորդելու նպատակով մեր ամբողջ ստեղծագործական խումբը համախմբվեց և իրականություն դարձրեց փոքրիկ Լուսիի երազանքներից մեկը, ահա այսպես. Ի պատիվ Անդրեին, պետք է ասենք, որ նա առանց վայրկյան իսկ տատանվելու համաձայնեց մեր առաջարկին։ Իր ներկայությամբ օգնել դեռևս բարուն հավատացող մեր փոքրիկ Լուսինեին, ով անկախ իր դժվարին ճակատագրից ունակ է օգնության ձեռք մեկնել այլոց, անգամ այս տարիքում թաքցնել իր ապրումները մերձավորներից, հենց նրանց հոգեվիճակի մասին մտահոգվելով։ Իսկ հանդիպումը տարաբնույթ բարեգործական ծրագրերում ընդգրկված մեր սիրված ու ճանաչված երգչի հետ Լուսին կհիշի իր ամբողջ կյանքում։ Համենայն դեպս այսպես է ասում նա, թեև հուզմունքից խոսելը դժվար էր նրա համար։ Միևնույն ժամանակ ուրախալի ու ցավալի էր տեսնել մի փոքրիկ դեռահաս աղջինակի խորը ապրումները իրականացված երազանքի համար, ով իր կյանքի 12 տարիների ընթացքում այնքան քիչ ուրախալի բաներ տեսել, այնքան էր տարապել ընտանեկան առողջական խնդիրների պատճառով, որ սովորել էր վարպետորեն թաքցնել իր իրական զգացմունքները, հուզմունքը, հույսերը, ապրումներն ու հույզերը, այնքան վարպետորեն, որ նույնիսկ այս ուրախալի պահին չէր կարողանում ինքն իրեն թույլ տալ ազատություն, այն աստիճանի, որ մենք հասուն մարդիկ հոգով սարճում ու մտքի թելը կորցնում էինք նրա ժամանակից այդքան շուտ մեծանալու համար։ Անկախ բազմատիվ ու բազմազան խոչընդոտներից հուսով ենք, որ հանդիպումը Անդրեի հետ մեր փոքրիկի համար կլինի հոգեթերապևտիկ նշանակության իրադարձություն։ Նա ևս մեկ անգամ կհասկանա, որ կյանքում ամեն ինչ հնարավոր է, հատկապես եթե շրջապատված է մարդկային հատկություններով ոչ թված մարդկանցով։ Այսուհանդերձ, այժմ խոսենք գործնական թերապիայից, որի համար բժիշկը արդեն միացել է մեզ և պատրաստ է խորհրդատվության, թեև երեխան դեռ ևս տպավորությունների ազդեցության տակ է։ Բժիշկ, այսօր մեր հաղորդման մասնակցի Լուսինեին հետ էստեղ ենք, նա ձեր մշտական հյուրն է, և մենք ուզենանք իհարկե ճշգրտումներ անել նրա առողջական վիճակի մասին այսօրվա դրությամբ, և թե ինչ բուժական կուրս է նրան առաջարկվել հենց ձեզանից։ Տվյալ պացիենտի հետ գործ ունենք շատ անկախատեսելի հիվանդության հետ։ Հակոբ Հովանիսյան, Աքսիոմետ վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոնի օրթոպեդ վնասվածքաբան։ Ողնաշարի սկոլիոզիկ թեքումները, շեղումները բավականին հաճախ հանդիպող պրոբլեմ են այսօր, 3-ից 6 անգամ առավել հաճախ հանդիպում են աղջիկների մոտ ընդ որում, բայց կուզենայի մի բան ասել, որ չի կարելի սկոլիոզիկ շեղումները շփոթել սկոլիոզիկ հիվանդության հետ, այսինքն այն դեպքի հետ, ինչի հետ մենք այս դեպքում կապ ունենք, ինչով մենք այսօր զբաղվում ենք, որովհետև սկոլիոզիկ շեղումները կարող են շատ տարբեր պատճառներից առաջանալ, տարատեսակ ինֆեկցիոն, գենետիկ հիվանդություններից, տրավմաներից և այն և այլն։ Սակայն այս դեպքում մենք գործ ունենք հենց սկոլիոզիկ հիվանդության, այսինքն հենց իդիոպաթիկ սկոլիոզի հետ, դա այն սկոլիոզներն են, որոնց պատճառը հայտնի չէ։ Բժիշկ, կան տարբերություններ բուժումների մեջ, փոփոխությունների սկոլիոզիկ և սկոլիոզիկ հիվանդության։ Իհարկե կան, որովհետև եթե պատճառ առնի հիվանդության, անհամար ավելի հեշտ է պայքարել նրա դեմ։ Տվյալ դեպքում ցավոք սրտի պետք է նշեմ, որ առ այսօր ամբողջ աշխարհում ոչ միայն մեզ մոտ իդիոպաթիկ սկոլիոզների բուժման դիրեկտիվ մեթոդներ դեռևս գոյություն չունեն, և արդյունքներն էլ տարբեր մոտեցումների դեպքում միևնույն է անհամեմատելի են մեկը մյուսի հետ, քանի որ հայտնի չի ինչ արդյունք կարելի է ստանալ այլ ճանապարհով գնալու դեպքում, որ քանի որ ամեն դեպքի ինդիվիդուալ է, ցանկացած հիվանդ ինդիվիդուալ մոտեցումը պահանջում։
Բացի նշածներից գոյություն ունի նաև կրծքային հասակի երեխաների սկոլիոզ, որի ժամանակ իհարկե չեն լինում անատոմիական խնդիրներ, շեղումներ, դեֆորմացիաներ, ահա թե ինչու միջև 1 տարեկան հասակը նման դեպքերը կարող են ինֆերիորին վերանալ։ Սակայն սկոլիոզի 20% դեպքերում այն պայմանավորված է լինում հենց անատոմիական դեֆեկտներով, նյարդամկանային վիրուսային հիվանդություններով, շարակցական հյուսվածքի ախտահարումներով, նույնիսկ հնարավոր է ոսկրային հյութափոխանակության շեղումներ եւ նման արդյունք զարգանա նաեւ տարաբնույթ վիրահատություններից հետո։ Թե ինչ առանձնահատկություն ունի հիվանդությունը մեր փոքրիկի պարագայում, պարզում ենք բժշկից հենց այս պահին։ Լուսինեի մոտ բավականին մեծ շեղում ունենք, ցավոք սրտի։ Կոնսերվատիվ ճանապարհով ենք աշխատում, նախև առաջ ասեմ, որը իր մեջ ընդգրկում է կինեզոթերապիան, այսինքն այդ բուժական մարմնամարզության հարապունքներն են, ինչպես նաև օգտագործում ենք մերսում թեթև մանուալ թերապիայի էլեմենտների կիրառմամբ, որը նպատակաուղված է միջվողային շարժունակությունը մեծացնելու համար, որպեսզի հետագայում մկանային համապատասխան մկանախմբերի հզորացման շնորհիվ հնարավոր լինի փոքրի շատե ուղղել այդ շեղման անկյունը, ինչպես նաև աշխատում ենք իհարկե ուղղել ողերի ռոտացիան, այսպես ասած, տորսիան ռոտացիան, որը նույնպես բերում է կրծքավանդակի դեֆորմացիաների։ Արդյունքները, ուզում եմ ասեմ, որ արդեն վատը չեն, սակայն չմոռանանք, որ մենք հիմա անցնում ենք այն առավել վտանգավոր, առավել, այսպես ասած, կարելի ասել պայթյունավտանգ էտապը իր հասունացման, երբ նա կմախքի աճը բավականին արագ է տեղ ունենում և այս էտապում է, որ չի բացառվում դեռ կտրուկ շեղումները, շեղման ավելացումը։ Դա չի նշանակում իհարկե, որ մենք մինչև 16-17 տարեկան ինքը ամեն օր պետք է մենք իրենով զբաղվենք։ Մենք իրենով առավել ինտենսիվ զբաղվում ենք հենց այս էտապում, այս հասունացման փուլում։ Կիրառվում է Բուբնովսկու տեխնիկան, իհարկե որոշակի փոփոխություններով, որոնք մենք կատարում ենք հենվելով մեր արդեն սեփական փորձի վրա, ինչ մնում է վիրահատական բուժման տարբերակներին, իհարկե դա նույնպես կիրառելի է, դա ունի իր ցուցումները, այս դեպքերում իհարկե հաշվի առնում շեղման աստիճանը, սկոլիոզիկ փոփոխությունները ընդհանրապես 4 աստիճանի են լինում, կախված անկյան մեծությունից, վիրահատական բուժման տարբերակն ընտրելուց առաջ հաշվի առնում նախև առաջ հիվանդի տարիքը, հաշվի առնվում շեղման անկյան մեծությունը, հաշվի առնվում նախկինում ստացված կամ չստացած այս դեպքի բուժման տարբերակները, բուժման արդյունքները, մի խոսքով մի շարք գործոններից հետո, հաշվի առնելուց հետո նոր դրվում է արդեն վիրահատական բուժման հարց։ Մետաղական կոնստրուկցիաների կիրառմամբ արդյունքները նույնպես վատը չեն։ Մեր Լուսինեի դեպքում ես հույս ունեմ, որ մենք կկարողանանք խուսափել վիրահատական բուժումից։ Ինչ կլինի բոլոր այն երեխաների հետ, ովքեր զրկված լինեն ինչ-ինչ պատճառներից, այս բուժումներից և դրանց զուգակցումներից։ Եվ առհասարակ ինչ վերաբերմունք ունի կորսետների բուժական ազդեցության մասին մեր բժիշկը, լսենք մասնագետին։ Ներկայումս լայնորեն կիրառվում է և դեռ չհաշված առանձին դեպքեր, ոչ ոք չի ժխտել նրանց ակտուալությունը։ Երկրորդ աստիճանից սկսած ցանկալի արդեն կիրառել և կորսետները, և ֆիզիկական վարժությունները։ Իսկ այդ կորսետի ժամերը երբանից կսկսեն կրճատել։ Կոնկրետ հիմա ես 22 ժամ հագնում եմ։ Կորսետի կրման ժամանակը հատվածը մենք կսկսենք կրճատել, երբ որ արդեն ակնառու կսկսենք տեսնել ստաբիլություն ողնաշարը, երբ որ կհամոզվենք, որ մեր շեղման անկյունը տենդենս չունի արդեն ավելանալու։ Դա իհարկե կտրուկ չեն, քանի դա կարելի շատ աստիճանաբար, մենք աստիճանաբար կհրաժարվենք կորսետի կրումից։ Դա իմ կարծիքով կլինի մոտ 1-1.5 տարի անց։
առավել ճշգրիտ ժամկետ է, դա մեզ ընթացքը ցույց կտա, հիվանդության ընթացքը, հիվանդության եւ բուժման ընթացքը, կոնտրոլ ռենտգեն նկարների հիման վրա։ Ըստ մեր տեղեկությունների սկոլիոզ հիվանդության եւ սկոլիոտիկ փոփոխությունների հավաքական ցուցանիշը ըստ տարածվածության կազմում է 90%։ Սա ակնհայտորեն մտահոգիչ ցուցանիշ է տրամաբանորեն պահանջող պետական հոգացություն։ Սրանում համոզվում ենք դիտարկելով իրավիճակը մեկ այլ տեսանկյունից, կապված հիվանդության բարդությունների հետ, որոնց պարագայում զարգանում են ոչ միայն առողջական շեղումներ, արտաքին ցուցանիշների վատ տարածումներ, բանն այն է, որ մարդիկ պարզապես զրկվում են հասարակության լիարժեք անդամ լինելու հանգամանքից, ինչպես նաև հնարավոր են անցանկալի հետևանքներ կապված ներքին օրգանների հիվանդությունների եւ բարդությունների հետ, չէ՞ որ այս պարագայում հնարավոր է հաշմանդամություն եւ նույնիսկ մահվան ելքեր։ Ինչ է մտածում այս ամենի մասին հիվանդության հետ անմիջականորեն շփվող մասնագետը։ Ամենաէլեմենտար պատճառն ասենք, որ մարդկանց շուրջ 90%-ի մոտ առկա է ստորին վերջույթների երկարության տարբերություն մինչև 1-1.5 սանտիմետր, ինչը միանշանակ բերում է ողնաշարի առանցքի որոշակի շեղման, իհարկե, քանի որ վերջույթների երկարության տարբերության պատճառով թեքվում է կոնքը, ողնաշարը կանգնած է կոնքի վրա, հետևաբար շեղում է նաև ողնաշարը, եւ որպեսզի մարդը թեք չկանգնի, մեղմ ասած, ողնաշարը ինքը փոխում է առանցքը, որպեսզի մարդը կարողանա կանգնել ուղիղ։ Բայց նորից վերադառնանք ամենասկզբին, որ դա պետք չէ շփոթել սկոլիոտիկ հիվանդության հետ։ Դա ուղղակի սկոլիոտիկ շեղում է, դա սկոլիոտիկ հիվանդություն չէ։ Սկոլիոտիկ շեղումները նույնպես լինում են նաև տարատեսակ, կարող են լինել C ամբրազնի, S ամբրազնի, N ամբրազնի, Z ամբրազնի, շատ դրա կախված է, թե քանի անկյուն ունի սկոլիոզ ողնաշարը, քանի շեղման անկյուն ունի, ու ռենտգենաբանական հետազոտության արդյունքում չափվում են այդ անկյունները, խիստ անհրաժեշտ է վաղ մանկական տարիքից ինտենսիվ հսկողություն սահմանել երեխաների նրանց զարգացման կմախքի աճի վրա, ու թե ամենափոքր իսկ կասկածների դեպքում հարկավոր է անպայման դիմել տեսանելի շեղումները, կրծքավանդակի շեղում, ուսերի բարձրության տարբերությունը, ոտքերի երկարության տարբերությունը, քայլվածքը, կեցվածքը, թիակների արտահայտվածությունը մեկը մյուսի համեմատ, դատելով իմ այսպես ասած կոնտինգենտից հիվանդների այդ հսկողությունը պատշաճ չի տարվում։ Որոնք են ամենատարածված սխալները այս բնագավառում այս հիվանդության հետ կապված, թե սովորական կյանքում, թե մասնագիտական շրջանակներում։ Անուշադրությունն է եւ ոչ լուրջ վերաբերմունքը։ Այսինքն, հայերեն ասած, կանցնի, կմեծանա կանցնի, կամուսնանա կանցնի եւ նման մի շարք հիմար արտահայտությունները։ Խորհրդատվությունը ընդմիջվեց, քանզի Լուսինեն պետք է սկսեր առօրեական դարձած բուժական կուրսը, իսկ մենք բժշկի հետ դեռ առանձին կհանդիպենք։ Այս պահին ծանոթանանք կինեզաթերապիայի առանձնահատկություններին, կիրառվող Լուսինեի դեպքում, որն ի դեպ արդյունավետ է ոչ միայն ողնաշարի այս հիվանդության պարագայում։ Տվյալ դեպքում Լուսինեի համար հատուկ ուրեմն մշակվել է եւ ընտրվել է այնպիսի վարժություններ, որոնք կարող են հենց իր Նունետ Էլմարքարյան, Աքսիոմետ վնասվածքաբանական վերակազմողական բժշկական կենտրոնի կինեզաթերապիայի ծառայության գլխավոր մասնագետ, բժշկական գիտությունների տեխնացու, Մխիթար Հերացու անվանպետական բժշկական համալսարանի սպորտային բժշկության եւ վնասվածքաբանության ամբիոնի դոցենտ, ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտի սպորտային բժշկության եւ ֆիզիոլոգիայի ամբիոնի դոցենտ, բժիշկ ռեաբիլիտոլոգ։ Կեցվածքին համապատասխան շտկող վարժություններ։ Ես պետք է նշեմ, որ դա անպայման պետք է լինի, ուրեմն անհատական, շատ հաճախ դիմում են նույն կորերով հիվանդներ, բայց վարժությունները լինում են լրիվ տարբեր։ Շատ կարևոր է եւ հետաքրքիր է, ինչու՞։ Որովհետեւ ամեն մեկ ունի իր յուրովին մկաների աշխատանքը։ Մենք ունենք մկաների սիներգիստների մի խումբ, որ վարժություն անելուց իրանք ոնց որ օգնում են։ Ասենք ձեռքը ծալելուց որոշ մկաներ մարմնի էլի ծալվում են։ Հիմա ամեն մի մարդու մոտ այդ հարմարողական մեխանիզմը յուրովին է զարգանում։ Դա հաշվի առնելով ուրեմն պետք է վարժություններն էլ այնպես ընտրվեն, որ շտկեն հենց տվյալ անձի կեցվածքի շեղումը։
Եվ պետք է ասեմ, որ վարժության ընթացքում այդ վարժությունների համալիրները փոխվում, որովհետև մենք տեսնում ենք, որ որոշ մկաններ միանում են այդ գործունեությանը, իսկ որոշ մկաններ մնում են քնած։ Այսինքն դուք ամբողջ ընթացքում վարժության կողքին եք լինում։ Նախ եւ առաջ կողքին ենք լինում, օր-օրի վրա վարժությունները փոխվում է, որովհետև մենք կարող ենք մկան զարգացնել առանձին, ասենք, բայց առօրյայում այդ մկանը ինքը չօգտագործի։ Դա այդպես էլ կոչվում են քնած մկան։ Ինքը միայն աշխատի այնպես, ոնց որ իրեն հարմար է, ոնց որ ինքը իր դինամիկ ստիլոտիպը մշակել է տարիների ընթացքում։ Ուրեմն մեր խնդիրն է նախ ստեղծել նոր շարժումի ստերեոտիպ, երկրորդն էլ, որ մեր զարգացած ուժեղացած մկանը ինքը կարողանա օգտագործել, այո, ինքը իր առելքի արժանապատվել, այո։ Ինչ հաջողականությամբ եւ ինչ տևողությամբ է սա լինում։ Ուրեմն, եթե սկսնյակ են նոր են գալիս ամեն օր, որովհետև եթե մենք մի օր աշխատում ենք, մի օր դադար ենք տալիս, իրանց մկանային համակարգը, Լուսինե ջան, 20 հատ, համակարգը թույլ է լինում, երբ որ մենք ընդմիջում ենք տալի, այդ մեկ օրվա մեջ այդ մկանները հետ են սովորում աշխատանքից, մենք ամեն օր սկսում ենք նորից, դրա համար առաջի 10 օրը ամեն օր, 40-ից 45 րոպե, հետո արդեն կարող ենք շաբաթական 3 անգամ հանդիպել և ժամանակը պարապմունքի երկարացնել։ Դա էլ անհատական է։ Լուսինեն որեկավ շատ թույլ էր, ինքը 2 տարի միայն կասետ էր գրել։ Մկանախմբերը սարսափելի թույլ զարգացած էին։ Եվ այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք, սա կես տարվա փաստորեն, կես տարվա ծավալով ինքը ամեն օր չի եկել։ Ընդմիջումներ եղել են։ Դա համար եթե ամբողջը հաշվարկենք, մի ամիս ամենը 30, մեկ ամիս։ Կողքես բաց։ Օրինակ այս տվյալ վարժությունը ինքը այս վերջերս հասցել անել, որտեղ մինչև այդ պարզապես չէր կարողանում։ Նախ եւ առաջ նախապատրաստում ենք, հետո երկրորդ խնդիրը դա աշխատում ենք շտկենք այն դեֆեկտը, այն խնդրեմը, որը կա։ Իսկ հետո արդեն աշխատում ենք, որ նա արդեն դադարնա սովորական եւ պահպանի այդ ամենը, որտեղ եթե նա այդ մկանները չօգտագործեց, մեկ ամիս հետո հետաճ է գնալու։ Իսկ այժմ տարածված սխալների մասին մարզասրահներում կատարվող վարժանքների հետ կապված, որովհետև վերջին տարիներին հաճախացել են տարաբնույթ վնասվածքներով մարդկանց թիվը, կտրուկ և ծանրաբեռնված մարզումներին անցնելուց։ Նաև քիչ չեն սրտանոթային խնդիրների սրացումները, հենաշարժական համակարգի խնդիրների խորացումները կապված նույն երևույթի հետ։ Իսկ այժմ էլ պարզվում է, որ սխալ վարժանքներով խաթարվում են այսպես կոչված շնչառական նյութափոխանակությունը և իմպուլսների հաղորդման բնականոն ընթացքը։ Հարգելի հեռուստադիտողներ, միջև որ Լուսինեն անցնի բուժական նրսման կուրսը, ես ուզում եմ ևս մեկ անգամ մոտենալ բժշկին, պարզել Լուսինեի մոտ առկա իրավիճակը այսօրվա դրությամբ, իհարկե արդեն բժշկական քննությունների և հետազոտությունների նկարների տեսքով, այնպես որ մանրամասները այս պահին պարզում ենք բժշկից։ Բժիշկ, այս պայդրությամբ ո՞ր ժամանակահատվածի նկարները հնարավորություն ենք դիտելու։ 5 ամիսների տարբերությամբ նկարներ ունենք։ Կուզենայի նշել, որ բավականին դժվար է աշխատանքը ընթանում, որովհետև տվյալ դեպքում մենք իրոք գործ ունենք բավականին կայուն սկոլիոզիկ շեղման հետ, և մենք նշանակել տարբերություն ստացել ենք գոտկային հատվածում։ Ցանկության դեպքում ինքներդ կարող եք նկատել, որ նախկինում գոտկային հատվածում շեղումը անհամեմատ ավելի մեծ էր, կրծքային հատվածում դեռ չունենք, սակայն դա մեզ չի հուսահատացնում, մենք շարունակում ենք աշխատել, և ես համոզված եմ, որ մենք դեռ արդյունքները կտեսնենք։ Նույնիսկ պրոգրեսի բացակայությունը համարվում է լավ արդյունք, որքան էլ որ դա ցավալի է նշել։ Իրականում ունենք դեպքեր, երբ անհամատ ավելի լավ արդյունքներ ենք ստացել, ընդհուպ մինչև 50-60%-ային հարաբերությամբ, եթե ասեմ, շեղման անկյունը փոքրացել է, դա շատ լավ արդյունք է համարվում։ Հիմքը իրականում
բոլոր մեթոդների դեպքում նույնն է, դա ֆիզիկական վարժություններն են, որոնք հիմնականում աշխատացում զարգացվում են ասիմետրիկ ձևով անկյունները ուղղելու համար, որպեսզի ծանրաբեռնվածությունները ողնաշարի վրա կարողանանք ենթարկել փոփոխությունների։ Փաստորեն իսկապես տնային պայմաններում նա չի կարող հետագայում, ասենք, սովորել վարժանքները եւ կատարել տանը։ Տնային պայմաններում իմ կարծիքով ուղղակի անհնարի։ Այսօր բժիշկներին շնորհակալություն ենք հայտնում իրենց իրավաբան մարդասիրական գործունեության համար, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ սկոլիոզը հիմնականում պատուհանում է աղջիկ երեխաներին, իսկ նրանք հետագայում մայրանալու հետ կապված կարող են ունենալ խնդիրներ, հատկապես եթե ստիպված լինեն այս հիվանդությունից զարգացնել վիրաբուժական մեթոդով։ Ահա թե ինչու հենց այս օրվանից սկսած անհրաժեշտ է սահմանել ռեալ հսկողություն, ռեալ բուժօգնություն, ինչպես նաև համակողմանի հոգատություն աճող սերնդի նկատմամբ։ Շնորհակալ եմ, ամեն ինչ շատ լավ անցավ, ճիշտ է հոգնեցի, բայց պատրաստ եմ շարունակել բուժում այնքան, որքան ինձ պետք է, որքան որ բժիշկը ասի, հաստատ հետ չեմ կանգնի, ամառորեն կգնամ առաջ։ Բժշկի եզրահանգում Լուսինե Գասպարյանի մոտ ախտորոշվել է 3-րդ աստիճանի կրծքագոտկային սկոլիոզ, նշանակվել է օրթոպեդիկ կորսետների կրում օրական 22 ժամ և վերականգնողական բուժում հատուկ ներսումներով և կինեզաթերապիայով առաջիկա տարվա ընթացքում։ Հուսով եմ փոքրիկ Լուսինեի խնդիրները կստանան բարեհաջող հանգուցալուծում։ Մեր օգնությունը կլինի նրա նկատմամբ շարունակական։ Նաև հուսով եմ, որ նրա համարձակ քայլը կլինի օրինակ այլ երեխաների համար, ովքեր գտնվում են նույն իրավիճակում։ Այսուհանդերձ չեն համարձակվում սկսել կարևորագույն գործընթացը, հենց բուժման գործընթացը։ Ձեզ ուժ, կորով, համբերություն և համառություն հիվանդության դեմ պայքարի այս դժվարին գործում։ Ահա այսքանը սկոլիոզի առումով և Լուսինեի մասին, իսկ այս պայն առաջարկում եմ ուշագրավ հատվածներ մեր առաջիկա հանդիպման հերոսից։ Ինձ դժվար է այդ մասին խոսել, ճիշտ որոշում է կայացրել։ Ես մտածում եմ, որ լյարդի շունթիր կունենա։ Կրկնվող բորբոքումների բուժման նպատակը շատ հաճախ դա լրիվ, լիարժեք վերացնելու չի, երբեմն դա չի հաջող։ Հարգելիներս, եթե ցանկանում եք լինել նման հանդիպումների հերոսը, մեզ զանգահարեք 055-09-8627 հեռախոսահամարով, գրեք առողջություն շնի կաթիվիկետ.am էլեկտրոնային հասցեով, գտեք YouTube-ի և Facebook-ի էջերում։ Ինչպես նաև պետք է ասեմ, որ բոլոր այն մարդիկ, ովքեր պատրաստ են աջակցել Լուսինեին, կարող են իրենց տվյալները թողնել հենց նույն կոնտակտային տվյալներով։ Ահա այսքան ենք նախատեսել մեր այս հանդիպման համար։ Մի մոռացեք, որ շարժումը կյանք է, իսկ առավել ճշգրիտ շարժումը, իհարկե, առավել առողջ, լիարժեք և գեղեցիկ կյանք։ Առողջություն և հաջողություններ։ Աքսիոմետ վնասվածքաբանական վերականգնողական բժշկական կենտրոն,